Crystal Line, Hamov Jur, Patma Kanakh Pyurits. Ինչու պետք է լինել հրաπαրակում, ինչու պիտի պաշտպանել եւ մնացած բոլորին կոչ, ես ճիշտ ասած նողքանքով եմ վերաբերվում բոլոր այդ հայտարարություններին, որ մենք չենք գնում որտեւ էս ինչն են դեր, մենք չենք գնում որտեւ էս ինչն է, ես կարծեմ որ նրանք հիմնականում ոչ ազնի սրիկաներ են, ոչ ազնի մարդիկ են, մեծ մասամբ տականքներ ու սրիկաներ են, որովհետև այդ տեսակը վստահ է, որ միշտ հիմնավորում կգտնի, որ չգնա, արդարացնի իր ողորմելի վիճակը, իր վախտոտ վիճակը, իր ստոր տականք վիճակը, այդպեսի արդարացումներ է գտնում։ Հիմա այս պարագայում ասում եմ, այդ չընդունելով հանդերձ, Էդգար Ղազարյան այսպիսի նախաձեռնությունը հանդես եկել, ինչու պիտի իր հետևից գնա։ Էդգար Ղազարյանի բարոյական ու ազնիվ կերպարը բավականին կարճ ժամանակվա ընթացքում եւ շատ Եվ ես կարող եմ ասեմ, այդ հենց այդ կերպար, այդ մարդու, այդ գործչի այս նախաձեռնության մասին ինքը այնքան ազնիվ էր, որ շատ բավականին ժամանակ, արդեն մի քանի 2-3 շաբաթ առաջ, մենք արդեն դրա մասին խոսել ենք, մի 2 շաբաթ առաջ, այդ նախաձեռնությունը, երբ որ ինքը ցանկացավ իրականացնել, ու այդ իր ազնվությամբ էր, որ ինքը ազատ հանգիստ խոսում էր։ Խոսում էր մեր մեջ ու դա շատ նորմալ ընկալել էր ու ընդունված էր։ Ես շատ ուրախ եմ, որ Էդգար Ղազարյանը ի վերջո այդ քայլին գնաց եւ փորձում է բոլոր հարթություններում, բոլոր մարդկանց հետ կարողանալու անհատական հանդիպումներ ունենալով, կարողանալու հիմնավորել ինչի համար, եւ ինքը ես գիտեմ, որ ոչ մեկ անգամ հրապարակային արդեն ամբողջ հիմնավորումներով խոսել է, ինչի 23-ին, ինչի հենց Հանրապետության հրապարակ, եւ ոնց է լինելու, որպեսզի մենք կարողանանք ազատագրենք մեր երկիրը, բայց դա միայն ու միայն կլինի Էդգար Ղազարյանը, կլինի ով ուզում է լինի, ես լինեմ, ով ուզում է լինի, եթե մենք միասնական չեղենք ու հանում մեր երկրի փրկության, մեր անձերի փրկության հիմա չպայքարենք, ոչինչ չի լինելու։ Էդգար Ղազարյանը իրականում այն անհատնա, որ պեչի ոչ մի անուն արդեն կպցնել, պեչի ասել, բա ինչի, բա ով պետք է լինի, ոնց որ Էդգարն էր ասել, եթե հանկարծ հարցը կանգնած ով պետք է լինի դրա պատճառով, ես ինքս կլինեմ, ոնց որ Էդգարը ասել էր։ Գիտեք, եթե միայն Էդգար Ղազարյանին վերցնենք, ինքը ոնց որ մի անհատ, ամբողջ այսօրվա սրանց կառավարության բոլոր նախարարներից եւ բոլորից միասին, այն դրա մասին եմ ասում, բոլորի հետ միասին, բոլորի հետ միասին ինքը, այո, այո, ամբողջ կառավարության շենքը, իր ամբողջ քաշը այդքան չկա, ինչքան Էդգար Ղազարյանը մենակ։ Անհենց որ կարող եք վստահ լինեք, որ թե ազնվությամբ եւ թե պայքարի ուղղությամբ, ուղիղ լինելով այդ մարդը կոնկրետ պայքարումը, ես ինձ համար այսօր ամենակարևորը իմ երկրի փրկությունն է, ու առավել եւս եթե այնտեղ կարող է պայքարի մեջ լինի ինձ լավ ընկեր, ում որ վստահում եմ իր ազնվությունը պայքարի մեջ, ես միանշանակ այնտեղ եմ, ու բոլոր նրանք, ովքեր ինձ վստահում են, ես խնդրեմ, որ մի վարկյան չհապաղելու, իրականում ամսի 23-ին հասկանալու, որ դա պետք է քարոզվի բոլոր տեղերով, որ սա կարևորագույն խնդիր է, որտեղ մենք ես իմ մտածումն ունեի, ոնց պետք է անելու, բայց ես նույն ժամանակ, եթե հիմա կա նախաձեռնություն, ես մենակ ուրախ եմ այդ նախաձեռնությանը մասնակցելու, որտեղ իմ նպատակն էլ էր մի բան, որպեսզի կարողանանք մի օրվա ընթացքում խնդիրը լուծել, սրանց հեռացնել իշխանությունից։ Բայց եթե դա կարող է ստացվի մեկ ուրիշ ընկերոջի մոտ, ես այդտեղ կանգնած եմ, իր կողքին կանգնած եմ, ու խնդրում եմ բոլորիդ, հասկացեք, նորից եմ ասում, Սուրմալուն արդեն Երևանի, կարելի ասել, կենտրոնում էր, հա, Երևանը կենտրոնում է, ոչ մեկդ, ոչ մի բարկյան, ոչ մի տեղից, եթե նույնիսկ Արցախի խնդրում տարիների ընթացքում թունավորել են, չեք հասկացել Արցախի կարևորությունը, Աղավնոն, նայեք, Քարտեզով էլ, որ նայեմ եք, ոնց որ մարդկային բանով, Աղավնոն, Լաչինը, հայ մարդու կոկորտն է, հայ մարդու, հիմա կոկորտն են պոկում, թուրքերին տվել են մեր կոկորտը պոկելու, հասկանում եք, մեր կյանքն են խլում, թուրքը, այսինքն խլում է մեր կյանքը, խլելով Բերձորը, խլում է մեր կյանքը, եթե թուրքին տային հնարավորություն մի անգամից սա վերցնելու, կարող է միգուցե եւ մի օր միջազգային ատյաններից որոշակի քաղաքական գործիչներ կամ պետություններ ինչ որ հարցում արդեն չհամաձայնվեին թուրքերի եւ ազերիների հետ ու արդեն սկսեին իրենց դեմ խոսել,
Սենց գյուղ, դիրք մի 5 մետր առաջ են տալիս, հետո կողքին է, հետո մյուսը, մի հատ գյուղն է վերցնում, մի հատ այս գյուղում են շուխուր դնում, այս մյուս գյուղն է վերցնում, կամաց-կամաց, ու դա տևելու է մի քանի ամսվա ընթացքում, իրանք ամբողջ Հայաստանով, որտեղ հիմա գտնվում են Սևանա լճով, մնացած բոլոր տեղերով լցվելու են ժողովուրդ, բոլոր տեղերով, ձեր համար անվտանգ չի լինելու ոչ մի տեղ, ու հավատացեք, նույնիսկ երբ որ դուք կփախնեք ուրիշ երկրներ, մի մտածեք, որ թուրքը ուրիշ երկրներում լինելու է, անգլիացի կամ հա բարեգութ կամ չգիտեմ ինչ որ մի հատ վերին ինտելիգենցիայից, որ այնտեղ ձեզ տեսնելու է, բոնժուր մադամով է խոսելու կամ բոնժուր միսը, չէ, այնտեղ էլ ինքը մորթելու, երբ որ տեսնելու է դուք հայ եք, հենց որ եթե ուզում եք արժանապատիվ ու կյանք ունենաք, ուրեմն բոլորով միասին պետք է կարողանանք դուրս գանք, մի օրվա ընթացքում սրանց հեռացնենք։ Էդգար Ղազարյանի առաջարկած միջոցառմանը կլինի ուրեմն ամսի 23-ին։ Երեքշաբթի օրը։ Հրապարակում։ Աստված չանի, եթե հանկարծ մեզ դա չէ, եթե մեզ մի բան ինչ-որ չհաջողվի, դա նշանակում է մենք երկարացրեցինք թուրքի կյանքը, կարճացնելով մեր բոլորիս մեկը։ Այո, եւ բերեցինք նոր պայթուններ։ Բայց հիշեք, օգոստոս ամիսը մեր ամենածանր ու ամենավորոշիչ ամիսն է։ Սեպտեմբեր, հոկտեմբերին մենք շատ ավելի մեծ խնդիրներ ենք ունենալու, եթե մենք օգոստոս ամսվա մեջ ամեն ինչ չանենք, որպեսզի սրանց հեռացնենք։ Ես այսօր նորից եմ կրկնում, ողջունում եմ Էդգար Ղազարյանի առաջարկած ամսի 23-ի այս միջոցառումը և բոլորիդ եմ կոչանում անպայման անձերը դնելով մի կողմ, Էդգար Ղազարյանի անձը այնքան դրական է, որ կարելի է հանգիստ փակ աչքերով կանգնել իր կողքին ու ասել, այո, պատրաստ ենք քեզ հետ պայքարել։ Եվ նաև պատրաստ լինել, որ չի բացառում այս ազգակործան պատրաստը միջև հետ ինչ-որ բաներ փորձի մոգոնել Էդգար Ղազարյանի դեմ, և այլ մեկեք Այո, իրավացի եք Անժելա ջան։ Ժողովուրդ, պետք է մեկս մյուսից պահենք, պաշտպանենք այնքան, որ կարողանանք իրականում հաղթանք։ Սա պատերազմ է, ժողովուրդ, պատերազմը պոզով պոչով չի մնա, սա պատերազմ է, ու պետք է կարողանալ մարտական ընկերոջ կողքին կանգնել ու հաղթել։ Մի նպատակ ունենք մենք, հաղթել, ուրիշ ոչինչ։ Շնորհակալություն։ Ձեզ մի շնորհակալություն։